Հունվարի 31-ի առավոտյան Ֆուչիկի 24 շենք Մաշտոցի ոստիկանների հասնելուց րոպե նրանց, այստեղ են նաև ոստիկանության այլ ստորաբաժանումների ծառայողներ։ Պաճառը 30 բնակարանում կատարված առանձնապես ծանր հանցագործություններ, նախքան փորձակրյագիտական աշխատանքների սկիզբը, կասկածանքով դեպքի վայրից բաժին բերման ենթարկվեց մի կին և երկու տղամարդ։ Ոստիկանները զննեցին դեպքի վայրը։ Փորձակնության համար մատնահետքերի և ձեռքի ափի նմուշներ վերցրին տեղահան արված իրերից, ինչպես և դիակից, սակայն անցնենք բուն քրեական պատմությանը։ Հեշտ է կռահել, թե դեպքերն ինչպիսի զարգացում կունենային, եթե ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում չհնչեր այս ահազանգը։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի հերթապահը ընդունեց հաղորդումը, բայց մինչ կնշի դրա բովանդակությունն ու կանչի հասցեն, օպերատիվ խումբն էլ կշտապի դեպքի վայր, 30 բնակարանում վեճը կհանդարտվի։ Փոխարենը կսկսվի մի ուրիշ գործընթաց, որին շուտով կանդրադառնանք։ Իսկ թե բնակարանում ինչ տեսան ոստիկանները, տեղեկանանք նրանցից։ Հայտնաբերեցինք բնակարանատիրոջ 69-ամյա Ռուսաստան Դաշնության քաղաքացի Արշավիր Բարսամյանի դին գլխի շրջանում Բութարարկայի հարվածի հետևանքով ստացած մարմնական վնասվածներով։ Բնակարանում կային ևս 3 հոգի, որոնց հագուստի և մարմնի տարբեր մասերին ակնհայտ երևում են առնանման հետքեր։ Կատարվածի հանգամանքները պարզելու նպատակով նրա զբերման ենթարկեցին։ Գլխավոր կասկածյալն է սպանվածի մորաքրոջ որդին 78-ամյա Բախշի Երիցյանը։ Մեզ հայտնեց, որ եղբոր հետ տարաձայնություններ է ունեցել, նշեց դրանցից ամենաեականը։ Ինքը բռնագրավել է անօրինական ճանապարհով իմ բնակարանում։ Հունվարի 31-ին էլ կնոջ 1952-ին ծնված Էլմիրա Երիցյանի հետ դարձյալ տան առուցախի հարցերով այցելում է եղբորը։ Տաքսի վարորդն է 62-ամյա Ռաֆիկ Մկրչյանը, վերհիշում է ժամեր առաջ տեսածը։ Մենք բարեբանտվեցինք, իրան մտավ ինքն սկսին իրար հայեր ու իրար սկսին խփել, ինքն չագուճով ու նրան սկսեց խփել։ Էնը պաշտպանում էր, կինն էլ էր բաշին օգնում, ես այդ բաժանում իրանց ոչ թողի խփեին։ Ինքը որ ինձ խփեց, ես ընկա, հետո վերկացա, որ բանան նորից սկսեց խփելը, ես էլ բան չկար, որ ձեռը գցեց, ես մի թևս ոլորեց ձախի ձեռը, ես էլ սեղանի վրա ընկացեն բանի մանգալ, ինչ որ ձեռս ընկել պետի բանանի, դրանով սկսեցի ես իրան խփելը, արդեն աշկերս փախ խփել եմ, չեմ մանում ոնց կտա։ Տանտիրոջ և հյուրերի միջև սկսված ծեսկրտուքն ավարտվել է մահճակալի վրա մուրճի բազմաթիվ հարվածներով, որից հետո երեքով տանտիրոջ մարմինը տեղափոխել են խոհանոց և բերանը թերթերով լցրել։ Ոստիկանները վրա են հասել այն պահին, երբ մարմինը մոտեցրել են նկուղ տանող դրանը, իսկ թե ինչ նպատակով կպարզվի քննությամբ։ Սպանության փաստով քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով քրեական գործ է հարուցվել։ Հանցագործության գործիքն արգրաված է, նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Հրազդանի բնակիչներ Բախշի և Էլմիրա Երիցյանները կալանավորված են։ Դեպքի հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։ Դեպքերը ներկայացվում են անմեղության կանխավարկածի և նախաքննության շահերի պահպանման տեսանկյունից։ Վերջնականը դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռն է։